ինչպես Ադրբեջանը 2020 թվականին օգտագործեց իրավիճակը։ Հիմա այս պարագայում իհարկե պատերազմի մասին որևէ խոսք չի կարող գնալ, եւ ինչպես դուք եք նշում եւ շատ իրավացի եք այդ հարցում, որ վերջին 7 տարիների ընթացքում, քանի դեռ Նիկոլ Փաշինյանը իր թիմի հետ միասին գտնվում է իշխանությանը, մենք անդադար ստանում ենք պատերազմներ։ Ինչա մարդիկ մոռացել են։ Մարդիկ, ես չեմ կարծում, որ մոռացել են, եւ եթե Նիկոլ Փաշինյանը կարծում է, որ մեր քաղաքացիները թութակի պես, հա, ինչ որ կամ ձկնի պես ինչ որ հիշողություն ունեն եւ վայրկյաններ հետո ամեն ինչի մասին մոռանում են, դա այդպես չի։ Մեր քաղաքացիները շատ լավ հիշում են, թե ինչ տեղի ունեցավ 2020 թվականին Արցախյան պատերազմը, ինչ տեղի ունեցավ 2021 թվականին, 22 թվականին, երբ որ Ջերմուկի ուղղությամբ եւ տարբեր այլ ուղղություններով հարձակումներ եղան եւ մենք զոհեր տվեցինք, տարածքային կորուստներ ունեցանք։ Մեր հանրությունը չի մոռացել, թե ինչ տեղի ունեցավ 2023 թվականի սեպտեմբերին, էթնիկ զտումները Արցախում, Արցախ